Սիրելի եղբայրներ եւ քույրեր, անչափ ուրախ եմ, որ միասին ենք եւ կարող ենք շարունակել խոհել եկեղեցու արժեքների մասին։ Եկեղեցու 9-րդ արժեքը այսպես է հնչում. ստեղծագործական մոտեցում ավետարանմանը։ Ավետարանը բարի լուրը տարածելու մեջ ստեղծագործական մոտեցում պետք է ունենանք։ Այո, դա եկեղեցու արժեքն է եւ եկեղեցին տարբեր կողմերից տարբեր ձևի ստեղծագործական մոտեցում կցուցաբերի ավետարանը բարի լուրը տարածելու մեջ։ Որպեսզի հասկանանք, թե ինչ տարբեր մոտեցումներ կան, ստեղծագործական մոտեցումներ կան ավետարանը քարոզելու մեջ, մենք պիտի վերադառնանք 2000 տարի առաջ եւ տեսնենք, թե ինչպես էր դա անում Պողոս Արաքյանը։ Հայտնի միսիոներ, հեթանոսների Արաքյան, որը ունեցել է 3 եւ պլյուս 1 փոքր 4 միսիոներական ճանապարհորդություններ, որը վստահ գիտի, թե ինչ է նշանակում ստեղծագործական մոտեցում ունենալ բարի լուրը տարածման մեջ։ Դրա մասին գրված է առաջի Կորինթացիների 9-րդ գլխի 19-23 համարների մեջ։ Եկեք միասին ընթերցենք եւ նաեւ միասին լսենք եւ սովորենք, թե ինչ կնշանակի ստեղծագործական մոտեցում ունենալ ավետարանչության ժամանակ։ Որովհետև ամենքից ազատ լինելով ես ինձ բոլորին ծառա դարձրեցի, որպեսզի շատերին շահեմ։ Հրեաների հանդեպ հրեայի պես եղա, որ հրեաներին շահեմ։ Օրենքի տակ եղողների հետ օրենքի տակ եղողի պես եղա, որ օրենքի տակ եղողներին շահեմ։ Օրենքը չունեցողների հետ օրենքը չունեցողների պես եղա, ոչ թե Աստծո առջև առանց օրենքի, այլ Քրիստոսի օրենքի տակի, որպեսզի օրենքը չունեցողներին շահեմ։ Թույլերի հետ թույլի պես եղա, որ թույլերին շահեմ։ Ամենքի հետ ամեն ինչ եղա, որ կարողանամ բոլոր միջոցներով ոմանց փրկել։ Եվ այս անում եմ իսեր ավետարանի, որպեսզի ես էլ ձեզ հետ մասնակից լինեմ նրան։ Տերը օրհնի բոլորիս, որպեսզի մեր 4 կողմը, երբ որ կտարածենք բարի լուրը, ստեղծագործական մոտեցում ցուցաբերենք։ Հիշիր, ամեն մարդու նույն ձևի չի կարելի մոտենալ, որովհետև բոլորը տարբեր են, բոլորը տարբեր մտածելակերպ ունեն, բոլորը տարբեր են իրենց կրթության մեջ, բոլորը տարբեր են իրենց մենտալիտետի մեջ, և ուստի, որպեսզի բարի լուրը հասցնել անմահ հոգիներին, անհրաժեշտ է, պետք է, և այդպես է արել մեծ ավետարանիչը Պողոս Արաքյալը, պետք է ստեղծագործական մոտեցում ցուցաբերել։ Փառավորվի Տեր Հիսուս,